Մի հատ տեսեք ինչ նկատի ունի, էլի, լավ չեմ գլխին գնում։ Էլի մի հարց կարելի է։ Հա, եղբայր։ Խնդրում եմ, էլի ես զինծառայող եմ։ Հիմա ծառայում եք։ Ես հիմա էլ եմ ծառայում, 53 տարեկան մարդ է։ Ահա։ Ասենք հիմա ոչ եմ հարցը այդ չարս են, ասիկ պոստերի հետ կապված, որ Ինչի՞։ Պոստերի հետ կապված, որ գնում եք 3000 են կամ 40 մետր բարձրության վրա եւ այլ եւ այլ։ Նախարարը ստեղ այս ամ ուր է նախարար։ Խորհրդար մի վայրկյան կներեք, հարցը տամ հետո։ Հա։ Նախարարի հետ ես կապ չունեմ, վարչապետը դուք եք, ես ձեզ եմ մտնում։ Նրանց հարց տամ։ Դե որ զինվորական ես, մի րոպե։ Ձեռներդ սենց արած, զգաստ մի հատ ընդունի, նոր խոսա վարչապետի հետ։ Զինվորականը տենց չի խոսում։ Մի հատ զգաստ պահի քեզ։ Պարոն վարչապետ, մի հատ հարց եմ տալիս։ Խորհրդարանում լսում եք, որ բոլոր բարձր պոստերը միշտ, ասենք, հասանելի է, բարձր է, բայց մեր պոստերը, որ մենք գնում ենք, Ահա։ ասենք, մինչև 6 կիլոմետր, 7 կիլոմետր մինչև սույնը ոչ բլդուզն էլ չի կարող մաքրի կամ չեն մաքրում կամ եւ այլն, ասենք, այդ խնդիրները ինքն էլ օրվա, ասենք, վճարը, բացի, ասենք, ակլադը, 126 000 է, 4000 Ատեստավորված եք։ Ինչ։ Ատեստավորված եք։ Ես ատեստավորված չեմ, ես չեմ կարա 3 կիլո, ես ընդամենը ուժեր կրակում եմ ամեն ձևի, ասենք։ Դե հիմա եթե չատեստավորվեք, 91 թվին մի րոպե, եղբայր։ Այն առաջին պատերազմից մինչև հիմա դե ինչ եք ակնկալում դուք։ Ես ուզում եմ գոնե այն բարձր պոստերը, անությունը մաքրվի, գոնե ժողովուրդը, ասենք, գնան, ասենք, դեպքեր ա եղել, մահացու դեպքեր, որ շապան, ձյան շապան կտրվել է։ Ե՞րբ ա եղել տենց դեպք։ Մի 5 տարի առաջ, 6 տարի առաջ, բայց ասենք, հենց հիմա էլ երեկ չէ, միշտ օրը պես մենք արել ենք։ Շատ լավ, նախարարը նայեց, եթե տենց տեղ չկա։ Մի հատ բան եմ ասում, այնքան ա որ այդ պոստերի հարցը, ասենք, գոնե ճանապարհը լուծում, մեկ էլ ասենք, օրվա Եղբայր, որ պոստերի մասին եք խոսում։ Էս էլ ասեմ։ Մի պոստի վճարը 4200 դրամ է, 3540 մետր բարձրության վրա մի արժեքը օրվա, ինքն էլ այդ տված ծնունդը մեկ էլ եկել առևտուր անում, դա բնականաբար բոլորը Ինչ առևտուր եք անում։ Բոլորը։ Ինչ առևտուր եք Որտեղ ասենք, բանայի տված ծնունդը որոշ մասը օգտագործում է, բան չունեմ ասելու։ Այսինքն զինծառայող է, պարոն։ Հա, ասում ա, որ զինծառայող։ Հենց հիմա ասենք, պայմանագրային զինծառայող եմ։ Ես ստեից մինչև Ձևա է Որ զորամասը։ զորամասում եք ծառայում։ Հենց հիմա ստե առաջ ագարակի գնդում է, հիմա Ձևա է զորամաս։ Ինքն ամենաբարձր պոստն եմ ես միշտ եղել։ Ստե եղել եմ Բաշտիուզում, Շատ լավ, կնայենք։ Ղար։ Բայց ասում եմ, Մի վայրկյան, էլի կներեք։ Մի րոպե, հլա մի հատ հասկացանք, դուք զինվորական նախարարի ու վարչապետի ներկայությամբ մի հատ զինվորական ես, պատշաճ զինվորականի նման պայ։ Ձեռները թափահարելով, ձեռդ իջեցրու զգաց պայ քեզ։ Խնդրում եմ ձեզ մի հատ միջև էլ լսեք էլի։ Լսեցինք արդեն։ Ձեր անվան հայան։ Մարտիրոսյան Սամվել Հենրիկ։ Զինվորական։ Համարա եկել երիտասարդ։ Բարև ձեզ։ Իհարկե, վերցրու, վերցրու։ Արի, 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 ստեղ։ Բավար, չէ, հեսա։ Բարև։ Բարև ձեզ։ Պապիկյան, այդ զինվորականին զորացրի թող գնա, ինքը ի վիճակի չի ծառայության։ Եթե զինվորական ա, զորացրի թող գնա, այդ վիճակով չգիտեմ ինչ ա օգտագործած, խմած ա, քաշած ա, ինչ ա, զորացրի, տեն զինվորներ մեր բանակին պետք չի։ Հենց այսօր, եթե նույն թող գնա իր գործերին, թող գնա բանի, բիսեդկեքում պպզի։ Քարտեզ տվեք։ Բարև եղբայր։ Լավ եք։